Եվ ընտրված օրենսդրական համակարգը, որը բռնաբարում է Հայաստանը եւ հայ ժողովուրդը, չպետք է իրեն հանգիստ զգա ոչ մի տեղ։ Ինչպես վերջերս նախկին բնապահպանության նախարար Վարդան Այվազյանի հաշիվները բանկային ամերիկյան Նյու Յորքի դատարանը գտավ Բերմուդյան կղզիներում եւ 37 միլիոն դոլարի հայց ներկայացրեց կոռուպցիայի մեղադրանքով, ճիշտ այնպես ոչ միայն Նյու Յորքի դատարանը, այլ Ազատ Հայաստանի դատարանը իրենց բոլորին հաշիվ են ներկայացնում։ Մենք այստեղ ենք, որ իրենք հանգիստ չզգան, որ իրենք չմտածեն, որ իրենք որևէ տեղ Բերմուդյան կղզիներում կամ այլ մոլորակում կարող են պահպանել իրենց գողացածը, կարող են բրկվեն ժողովրդի արդար դատից, և մենք իրենց դա հիշեցնում ենք մեր ներկայությամբ այստեղ։ Մենք երկուսով Եղիա Անդրսեսյան բնապահպանը ճիշտ է։ Եկել եմ հանդիպելու հայկական համայնքի հետ։ Միանշանակ շատ ողջունված եմ եւ կտրական ուզում եմ ասել այդ մարդկանց, որոնք ասում են սփյուռքը մեռած, ասում են ոչ մի ուժին չի ներկայացնում։ Պահանջատեր սերունդը նույն Հայաստանի ոգով եւ դեր են իրանց հայրենիքին եւ ճակատագիրը նույնիսկ մեզ հետ, հայոց աստվածները մեզ հետ են, որ այսօր Տիգրան Սարգսյանին հանդիպեցինք այստեղ։ Իդեպ երբ որ ինքը ինձ տեսավ, ասես դու էստեղ ես հասել, այսինքն իրան շատ հետաքրքիր էր դի, եւ Գագիկ Վեգլարյանը ինձ ասեց, ինձ ինչի էք օլիգարխների ցուցակում դրեք, ես օլիգարխ չեմ։ Կներկայանաք ձեր անունը։ Ներսեսյան Եղիա։ Լոս Անջելեսից։ Ոչ, Հայաստանից, միայն Հայաստանից։ Ուտեցո ծնունդով Հալևից։ Ուտեցո։ Որտեղ անթիվ մենք ուզում ենք, պայքարում ենք, ինչ-որ սենց լայքեր ենք սխում են, բայց ոչ մենք չի լինի, դուք տանջվում եք։ Իսկում է երևույթը աննախադեպ է։ Բայց դուք փոքրտից բռնեք ինքներդ շատով։ Ճիշտ է, ո՞վ ասում որ չենք բռնել։ Ամեն ինչը գիտեք ոնց ա, այս ձեր սիրուն հրաշքը նախեն, մի անգամ չեք կարի այս պահանջեք, որ ինքը մեծ աղջիկ դառնա։ Հապես դի շուտ անեք, որովհետև քանդնալ եմ, ավելի քանդում եմ, դուք իմ հետից կապ չեք։ Կարող եք մեզ միանալ։ Մենք միացած ենք այսինքն։ Ինչպես կարող ենք մեզ հետ կապի մեջ մտնել։ Ես մտնեմ ձեր հետ կապի մեջ։ Դայլը արդեն հաղթանակ։ Ինչ ենք անելու, վարչապետի պետք է ասենք կամ ցավոք սրտի, երբ որ վարչապետը ստեղ դուրս եկավ, ես մենակ էի կանգնած։ Այս էս թիմը ներկող քեզ, որով ուշացան, որով հայ ենք, հա մեր մեջ էլ ա դրված, չէ՞։ Միշտ ուշանում ենք։ Հա, դե մենք գիտենք։ Այ եթե չուշանայինք, ինքը կհասկանա, որ որով եկավ, ինձ սենց արես, դու էստեղ ես եկել, ստեղ ես հասել, բայց ես մենակ էի։
ինքը կարծես որ ես մենակ եկել կանգնել եմ իմ համար ինքը չէր ճակում որ իմ թիմը արդեն մարդա բրոնզ կատարում է ես պահանջել եմ security-ին որ խնդրի որ ասի որ հայաստանի հանրապետության քաղաքացիները եւ ամերիկյան ապրող հայերը պահանջում են որ դուք դուրս գաք մենք ձեզ ասելու բան ունենք ես ձեր հասածը արդեն փոխվել շնորհակալ եմ ասեք բայց շատ ճուտ են եւ շատ լավ ինչ եք հա ինչ ասեցին փոխանցել են արդեն բաժակներին որ մենք սպասում ենք իրան Իրանք երբեք էլ ուժեղ չեն եղել։ Մենք ենք թույլ տվել, որ իրանք այս ամեն ինչը անեն, բայց սրանից հետո արդեն թույլ չեն տալիս։ Շատ բան ակնկալելիք ունիք այս վարչապետի աստեղի որ այցելությամբ ինչու կգարձեք եկած է այստեղ ես կարծում եմ որ պետք է նայել ում հետ է նայել եթե նա վերել է հետը մենք մեր աչքով տեսանք դրարճակ այսպես կոչված Սև Գագոյին, Գագիկ Բեգլարյանին, մնացած իր ուղեկիցները նույնպես օլիգարխներ են, որոնց տրվել է օրենսդիրի Member of Parliament ան ձեռնամխելիության իրավունքը, իրենք եկել են հիմնականում սեփական գողացած փողերը, այսինքն մեզնից գողացած փողերը այստեղ տեղավորելու բիզնես անելու համար։ Իրենց չեն զբաղվում միջալուց քաղաքականությամբ։ Իրենց զբաղվում են բիզնեսով։ Մեզ մոտ պետական ծառայությունը վերածվել է բիզնեսի, եւ իրենք իրենց բիզնեսները տեղավորում են այստեղ, որի վկայությունը հենց այն, որ վարչապետը չի հանդիպում ամերիկյան պաշտոնյաների հետ, չի հանդիպում Վաշինգտոնում, նա հանդիպում է այստեղ այսպես կոչված բիզնես շրջանակների հետ, որտեղ իրեն բիզնես է հետաքրքրում։ Իրենց բոլորին միայն բիզնեսն է հետաքրքրում եւ սեփական բիզնես։ Իրանք հիմա ճաշի են, ճաշի ցուցակը մենք նայեցինք մենյուն, առաջինը դա թեղուտն է, երկրորդը քաջարյանն է, երրորդը ինչ-որ մի նոր հանք, ոսկու կամ մոլիբդենի կամ որևէ այլ բանի, իրանք դա են ուտում, իրանք ուտում են մեր հողը և խմում են մեր արյունը, վգին կկան իրենց։ Բայց աչք ճշգրիտ տեղը որոշված է պետք է այդտեղ կանդեն փորեն անգերով որոշել այդ տեղը։ Եթե կարանա։ Բայց մեզ կարող է։ Ուրեմն ես ասեմ որ աշխատողներն են դա։ Ուստի անի շուզ նա գրավ անի մանը։ Ոգրա հա։ Ոգրա, երկու շարք է հիմա։ Այս ավելի լավ է։ Ոգրա շուզ չէ կարող ուստի։
But okay, you guys. You guys, go stand over with the rest of the people so I can take a good picture. Go, go, go. Okay, go walk around then. Zart nir lao, mer nim kazi, mer av Turki,
ջանիցեմ շուն կասկախին որս հանեց ջոջաբոյին ինչանիցեմ շուն օլիգարխին որս հանեց ջոջաբոյին մեր հույս տողեց օրորոցին զարդիր դաո մեր նիմ կզի մեր հույս տողեց օրորոցին զարդիր դաո մեր նիմ կզի Arkayut yunko yeritsigamko ormes yergis yev yergrin azmerana bazor durmez aysor omez azbardiz mez Կարո՞ղ եք միանալ ձեր համար ավոտեցինք, որ հոգևոր հայրերը միանան հեղափոխականներին։ Եկեղեցին ժողովրդի հետ է։ Այսօր եկեղեցին ժողովրդի հետ է։ Չեմ լսում, հոտի մոտ եկեք, հովիվ։ Հովիվ առանձին չի լա։ Մեկ էլ ներսի գայլերից դուրս հանեք։ Դուք ո Բենտլի չեք քշում, ձեզ ինչ է կանգնեցնում։ Օրհնեք։ Դուք, չէ՞։ Ես չեմ կարողանում, որովհետև ես սարկավակ եմ։ Սարկավակ եք։ Ոքեվոր ես ձեր հետ աղոթակից եմ, տեսակ, ձեր հետ միասին շնորհակալություն։ Լսեք, կարողություն։ Ինձ որ մի առանձնացնի ձեզ։ Չեմ կարողանում, ասացեք, որ դուք եք առանձնանում, եթե դուք չեք առանձնանում, եկ միասին։ Դուք էլ մեր գողքը որ կանգնեք, էլի դրա մեջ լուրջ պատկամ կա։ Որով շատ հազվադեպ են։ Դուք կանգնեք, բայց աշտոնի վրա։ Այս պաշտոնը ձեզնից պահանջում է, վրացիները ցույցերից առաջ տերտերին են թողնում։ Մենք Էվոն Տարիշյան առաջի հոգևորն էր, որ սուրբ էր ձեզ։ Եկա Թեբոթի ճիշտ։ Իսկ դումա ձեր պաշտոնը ձեզ ավել կան պետքա դուլատրի, որ դուք մեր գողի կանդեք։ Չէ, դուք հերու եք, նոր մոտի կացակ։ Ես ուղակի ենք ումից եկած, ես հայել մեն եք։ Ոնիչ պտը երկեք։ Ու պատրոնդաշը չենք երկեք, Սերջիկն է պատրոնդաշը։ Ես հետ աղոթակից եղա, եւ անկեղծ ասեմ, սրտանց աղոթակից եղա։ Ոչ թե ուղակի։ Ստանք սարկավա։ Ավելի սրտանց աղոթքը որն ա լինի, հայրիկը վաճառել է եւ ծախել է։ Չէ, դա աղոթքը։ Դա աղոթք չի։ Եթե սրտանց եք միացեք ժողովրդի հետ եւ հայրիկը ծախել է, աղոթքի հետ կապ չունի։ Աղոթքը ժողովրդից ա գալիս, աղոթքը հետերից չի գալիս։ Չէ, դուք թեման շեղում եք։ Մենք ոչինչ ընդհանրապես թեմայի մեջ չենք, եթե եթե հայրենիքի պաշտպանություն պաշտպանություն։ Պաշտպանություն առանց աղոթքի չի լինի, աղոթք առանց պաշտպանության։ Դրա համար մեր Հայաստանի բանակում կա հոգևորականներ, ես էլ որպես հասարակ զինվոր եմ գնացած աղայը։ Բրավո, ոչ թե ապրել։ Դե հիմա էլ միացեք մեզ։ Որպես հասարակ ձեր ընկերներին էլ բերել, ձեր հոգևոր հայրենին էլ բերել։ Մտեք այդ գայլերին դուրս հանեք։ Աստուտան իրանք տեղ չունեն։ Աստուտանը տեղ չունեն այս գայլերը։ Դենց բան չկա։ Մեր ժողովուրդը մեր երկիրը։ Իրանք չեն ճաշում, իրանք Հայաստանն են ուտում ու մեր արյունն են խմում։ Ես քաղաքականության։ Սա քաղաքականություն չի, սա իրականություն չի։ Եթե Հայաստանում 20 տարվա մեջ 2 միլիոն մարդ են մնացել, սա արդեն քաղաքականություն չի, սա ազգային ադել է։ Սա ցեղասպանություն է։ Ես վարչապետ եմ շուտ ծառայում։ Ինձ տես մի։ Ես կարողանում եմ։ Որը դիչ եք երկու։ Դուք կան։ Ահա, եթե սա շատ ավելի քիչ է։ Ասում եմ ճիշտ ասել։
Ծափարություններ, հիմնից հետո ծափարում են։ Հիմնը որ հնչում է, պետքա ծափարես հիմնի համար։ Դա ամերիկյան ավանդույթ է, նաև հայկական։ Շնորհակալ ենք, որ մոտիկացաք, պարոն Վարդան։ Սիրով, սիրով։ Ես պիտի կանգնվի կոռուպցիան Հայաստանում։ Համայնքն է նաև հայկական, որ ինձ թվում է պետք է դուք որպես Հայաստանի Հանրության կառավարություն, նաև ոչ միայն ձեր ընտրած խավի հետ խոսակ, այլ նաև խոսակ իսկական համայնքի ներկայացուցիչների հետ, այն մարդկանց հետ, որոնց սիրտը ցավում է առայժմ հիմա, ինչ որ Հայաստանի բնության հետ կատարվում է ձեր եկեղեցու մուտքը, երբևիցե փակ չի եղել, որևէցե քաղաքացու համար։ Փակ համար եկեղեցու։ Մեզ չի թողեցին մտնենք։ Գիտեք ինչի համար, որով մենք հագել ենք կանաչ տիշերտներ, որի վրա թեղուտ կա։ Բարելին ներեր ձեզ թեղուտ։ Տիշերտ գիվ մի պլիզ։ Անկեղծ ասած ես տեղյակ։ Somebody give him a t-shirt։ Դու պատոսանը ոչ մեկի չես։ Այսօր ինտերնետի դարում։ Հազար ներողություն, բայց ինտերնետը մեջ չկա։ Եկեք մեր ակցիայի մասին ձեզ ասեմ։ Մեր կայքում դրված է թե մեր բողոքի ակցիայի մասին ես կուզեի մի քանի բառով ասել, որտե մի րոպե մեր ակցիայի մասին։ Մի հոգիտով խոսա, ժողովուրդ։ Դուք թվեք, ես մեր ակցիայի մասին ասած, ես Բիշ Կարթու Թողոսյանն եմ եւ խորը անհանգստություն ունենք Հայաստանի կառավարության անտարբերության եւ մասնակցությանը այն հանքերի արդյունաբերությանը, որոնք թույներ են լցնում մեր հողի, մեր ջրի, մեր ծառերի մեջ, կտրում ոչնչացնում են մեր միջավայրը, մեր ֆաունան, ֆլորան, որը յուրահատուկ միջավայր է ամբողջ աշխարհում եւ ամենաանպատասխանատու ձևով անարգում են հենց հանրապետության օրենքները եւ նաեւ միջազգային օրենքները։ Եվ մենք իսկապես պահանջում ենք, որ ժամանակն է, որ թույլ չտանք, որ մեր հողերը, ջրերը, մեր օդը այդ ձևով ապականվեն, որ այնտեղ այլևս մարդիկ ապրելու հնարավորություն չունենան։ Եվ շատ խնդրում ենք ձեզ, շատ շնորհակալություն, որ եկել լսում եք մեզ, որ այս ապոխանցեք, որ մեր ուժը մեծանալու է, մենք թույլ չենք տալու, որ ճիշտա հերվում ենք ապրում, բայց ամեն օր մտածում ենք մեր երկրի մասին, ամեն մարդու շունչը զգում ենք, ամեն մարդու հոգսը փորձում ենք զգալ, եւ չենք թույլ տա, որ մեր երկիրը բաժանվի մասերի, 300 հանք, 400-ից ավել հանք փոքրիկ Հայաստանում այսօր շահագործվում են, 300 նոր լիցենզիա տրվել են Ղարաբաղի հողերը թունավորելու համար, դրա համար պայքարեցինք, դրա համար ազատագրեցինք երկիրը, որ մի քանի հոգի դառնան միլիոնատերեր աշխարհի տարբեր երկրներում, գնեն ստեփականություններ, վայելեն իրենց անհաղուրդ իղծ, չգիտեմ ինչ բառեր ասել, իրենց ագահությունը եւ ժողովուրդը թունավորվի, արդեն աղքատ, աղքատ հոգնած ժողովուրդը տարապի դուր մնաց, ես կվերջացնեմ։ Իրոք սա աննախադեպ բան է, ասում եմ, եւ սա առաջինը չի լինելու, ամբողջ սփյուռքն է կանգնելու դեր այն հայրենիքից, որոնք դուք փորձում եք այսօր ամբողջ պետական համակարգով հայաթափել։ Չի, վերադառնալու են դուն ես մարդիկ, ապրելու են իրանց հայրենիքում արժանավայել ու հպարտ, եւ ոչ մի հանք չի շահագործելու հանձինս Թեղուտի, Ջերմուկի, Քաջարանի։ Մենք դերն ենք մեր երկրի, պարոն վարչապետ։ Եթե դուք որպես իշխանություն դեր չկանգնեք ու չկանգնացնեք այս աղետալի ծրագրերը, որոնք ոչ մի էմոցիայի հետ կապ չունեն, գնացեք այցելեք Քաջարան, գնացեք այցելեք Թեղուտ եւ նայեք ինչ են անում մեր Հայաստանի հետ։ Այս մարդիկ դեր են եւ երբեք չմտածեք, որ սփյուռքը անդարբեր է լինելու։ Սփյուռքը զարթնում է, 8 միլիոն սփյուռք ունենք ու մենք դերն ենք կանգնելու մեր հայրենիքին։ Այո։ Տապրես։ Շնորհակալ եմ։ Քանի որ մեր ժամանակը շատ սուղ է, մենք օտանավակայան ենք ուսանում։ Կարելի է ես էլ երկու խոսք ասեմ։ Լսում եմ։ Եթե իհարկե ինչ որ կարևոր միտք կա, որ չհնչեց, մենք բնականաբար շատ ուշադիր հետևում ենք ձեր շարժման, տեղյակ ենք ձեր մտահոգությունների մասին, ավելին բազմաթիվ հանդիպումներ ենք ունենում ձեր շարժման ներկայացուցիչների հետ։ Իմ հետ ոչ մի անձի չեք ունեցել։ Ես ներկայացնեմ մեր ներկայացուցիչները։ Չենք ունեցել, բայց տասնյակ այլ ձեր ներկայացուցիչների հանդիպում ունեցել ենք։ Ընդ որում այդ հանդիպումները նաև ներկայացրել ենք հրապարակային ձևով։ Ուրախ եմ, որ այս շարժումը
Հայաստանում ուժը հավաքում, ծապահավաքում, ես սպրկում, առավել ևս սպրկում, ինչա ուրախացել է ծայրը, ինչ է դա ձեզ ուրախացնում, ես կարելի է, ես ինձ դա շատ ուրախացնում է, որովհետև հասարակական նախաձեռնությունները եւ հասարակական կազմակերպությունների ուժգնացումը բխում է մեր ժողովրդի շահերից, որովհետև քաղաքացիական հասարակություն հնարավոր չի կառուցել, եթե չկա ազգերություն, եթե չկա այս կամ այն բնագավառում, այդ բնագավառի շահերը պաշտպանող կազմակերպություններ, մարդիկ, որոնք նվիրված են այդ գաղափարին եւ իրենց գաղափարը առաջ են տալու։ Եվ մեր կառավարության պարտականությունն է ստեղծել այդպիսի հնարավորություններ ձեզ համար, որպեսզի դուք կարողանաք ազատորեն հնչեցնել ձեզ մտահոգող հարցերը։ Գորդո, առաջինը, երկրորդը, երկրորդը ոչ թե խոսքով, համաձայն եմ։ Երկրորդը, ես շատ ուրախ եմ, որ ձեր շարժումը նաև տալիս է դրական արդյունքներ, որովհետև այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ստանալով ահազանգեր, իմանալով այն դրամատուրգությունների մասին, որոնք կան հանրության մեջ, տեսնելով, որ օրեցօր բարձրանում է կանաչների հեղինակությունը Հայաստանի Հանրապետության, տեսնում ենք, որ նաև պետական կառույցներ հաշվեն առնում այդ կարծիքը և դուք ունեք նաև նվաճումներ այդ առումով, որոշումներ, որոնք կառավարությունը հաշվի առնելով ձեր կարծիքը չեղյալը համարել, որոշումներ, որ կառավարությունը վերացրել է Խոսրովի արգելոցի հետ կապված ակտիվությունը, որի շնորհիվ դուք բացահայտում եք խնդիրներ և կառավարությունը նույնպես աջակցում էր ձեր այդ շարժմանը, ես համոզված եմ, որ այս երկխոսությունը օգտակար է մեր ժողովրդի համար, մեր պետության համար։ Իհարկե կան բազմաթիվ պահանջներ, որոնք ձեր կողմից ներկայացվում են, որոնց լուծումները պրոբլեմատիկ են մեզ համար, բայց մենք պատրաստ ենք նստել և ձեզ հետ քննարկել այդ հարցերը, փորձել գտնել այնպիսի լուծումներ, որոնք նաև կբավարարեն ձեզ։ Ուզում եմ նաև իմ ուրախությունը հայտնել այն թեզի շուրջ, որ հնչեց այստեղ, որ դեզանից շատերը մտադիր են վերադառնալ Հայաստան, և մենք շատ ուրախ ենք դրա համար, ես մեծ սիրով հրավիրում եմ ձեզ Հայաստան և պատրաստ եմ ձեզ հետ միասին հանդիպել Հայաստանում, ժողովրդավարությունը կարողանանք միասին ստեղծել, եթե որ ես ձեզ կընդունեմ կառավարությունում և կքննարկենք ձեզ մտահոգող հարցերի, ամեն ինչ կանեք, ուզում եմ ևս մեկ անգամ հարգելի գործընկերներ շնորհակալություն հայտնել ձեզ այս հանդիպման համար, և ես սպասում եմ ձեզ, սպասում եմ Հայաստանում և անձամբ ձեզ բոլորիդ կընդունեմ։ Պարոն Վարչապետ, մյուս կողմի ուղիղ Հայաստանում է ապրել, կներեք, բայց մտապավորությունն այնպիսին է, ես էստեղ եմ ձեզ հետ միասին գործով ապացուցենք, երբ ես սկսեք անկատերերից հարգելու ենք։ Մեր հայրենիք ազատանգախ, որ ապրել է սարետար, յուր որդիկը ազգանչում են, ազատանգախ Հայաստան, յուր որդիկը ազգանչում են, ազատանգախ Հայաստան։ Մի հատ ինքը մյուս կողմի հետ հանդիպումա, ձեր հետ հաշատ լավ։